şat bas vat. Norken ki dörnenen tez bas vat. Vum sarer uçana par, alçe vum yer kutari dajvar. Togun akbaer nu kadak nere mezet linen andatar, andatar. Simon erek meg, kailum eng vasa, uçenk nanjum, şevo. Pečera, teraz ma všetko je to krvec a dene mezi pečera. Je sa ono zverrem už. Aha, aha, papiko. Hera, dono, kionku, mene se zbanerte se, papik, žon. Urban kez, jara, papik. Už hera to ne, mara. Papik, žon. Ja byli homo volnil, mene. Oh, ach, pek, žon, ha. Erçak Beycan. Valla bir çekabet bir yesen. Mınatsakan inç ekar stıh kağınnetsir? Samacan, asıcık şarvi. Dersum ենք շարվում, դերսում, լսարան ենք գնալու։ Հա, լավ։ Սամ, դու հիշարված չես, Փիրումյան։ Սամ ջան, այնպես էս նոր տվեր չկա։ Ոստե չկա։ Այդ մալ ախպեր Վարդանյանն ինձ կանչեց, ես այդ պիեսը տվի կազարմեն, իմ աթոռի վրեն էլա կացի։ Հետո եկա։ Լավ նայել ես ասում։ Հա, Սամո ջան, նայեր են, ֆրացել են, բարձել տկով բանով, չկա ու չկա, չխասկցա ինչ եղավ։ Ասո, բա ոս պտի իմանա։ Լավ, հիմա գնա շարվի ժամանակ չկա, հետո կխոսանք։ Արա պիեսերը, ի՞նչ պիեսերը։ Բաբի արած մեզի պիեսեն անում, պապիկ ջան, դե արեք տենան ոնց եք անում, արա։ Աբեր։ Հա ջան։ Արա հիշում ես, որ ելում էինք սարը, արա։ Աբեր կրակ նանում էինք, կարտոշկեն գցում էինք մեջը։ Ուտ, վերարա այդ ինչ համավեր, արա, չարը պորը, արա, բա հիշում ես, որ հարևանի ողջար բերում կոխում էինք հակին, արա, արա, այդի շատ լավ էր, արա, այդի դրախտ էր, արա, դրախտ էր, արա, հապեր, հելը կարտոշկ եմ բեր կամաց կամաց կցենք մեջ շուտ տարա, շարը տորը, ուրբան կեզի, դավա, հապեր, Haber kçi meç u papi kara. Haber diari ukti ara. Hilme vos te çigites. Ախպեր ես էլ էլ եմ եկ գացել եմ, հետո հետ եմ եկի տեսել եմ չկա։ Ոչ չկա, ցնտեց, ասես թռավոտ, հա? Ոչ մեկ չի եկել ու չկա։ Ասա որ դու ննջարանում ես։ Հետը տով կար։ Պապիկն ու ջամշանը հետս կային խոսինք։ Իսկ որ դու դուրս եկար, իրանք մնացին ընդեղ։ Հա ախպեր ես էլ ուրախ եմ։ Հելը թափով դրանց կանչի արի։ Հարգացի է բարոս։ Ընդմիջման ժամանակ։ Ինչ ընդմիջում, ինչ բան արա։ Հեսա Վարդանյանը գալու է դերերը բաժանի։ Այ քեզ պատմություն արա։ Մնաս դգնալը թափով, գնում ես մի հատ սկզբից ճաշարան, հետո գնում ես պայեստ, հելար։ Եղավ։ Եղավ չէ, հա։ Թափով ասում ես գան։ Ապել, մի րոպե, հա։ Ջամշեյանը ներսում է։ Չէ, ախպոդ այդ գնացի։ Ուր։ Ասեն անտար են գնում։ Անտար։ Հա։ Լավ, եղավ։ Արա ի՞նչ եղավ այդ տղեն։ Բարոս կգա էլի, սպասի կգա։ Ոտքի։ Նստեք, նստեք, դուք էլ նստեք։ Մուսալյան, պիեսը տուր։ Տուր տենակ ինչ ենք անում։ Գիտեք չէ շատ լավ պիես, հա, հումորային,
որ լավ խաղակ չէ, անպայման հաղթում ենք։ Պարոն Վարդանյան։ Պարոն Վարդանյան, թույլ կտաք։ Ասա։ Պարոն Վարդանյան, այդ պիեսն իմ մոտն էր։ Դուք օրենքի կանչեցիք, ես այդ պիեսն տալի աթորիս վրա եկա ձեր մոտ։ Հետո եթե եկա տեսա չկար։ Հա, ոնց չկար։ Չկար։ Ay kuara. Motor is verme bana. Oh koçara tonu bana. Erezin hamı var. Aşkar sıranı var. Hamı ban çıkar. Ya ara kavuş çıkar papi kara. Ben marojin çarı tonu. Hesabı amar basfaf çe. Çayını berelim marojin çakın. Vet hat u tak mi an kamit se tutalı yem abi. Reke surek. O ara bakat sama ya. Kudu pipur çe sana. Ara hoti buraya kere. İnç aylaran çeyse ki, egeriz meret kefene zara. Çe, samanu varosa zezem pıntırım. Asmen şu tekek lısaran. İnci ama ara. Piyesi. Vont ara. Ara kal o gomezi uzmen dertan. Babi gara, heli şu tara havak fiyetan da bay. Çamşoyan, piyes çıkav ortan, korele. Uzmen imanan karoğa zer mota piyesi. Չի հասկացա։ Ես պիես եմ բերում ձեզ տալիս, որ դուք կորցնեք։ Որ գնացել եմ հատուկ ընկերոջս խնդրել եմ, որ մի օրով տա, որ բերեմ դուք կորցնեք։ Չգիտեմ, գնում եք այդ պիեսը գտնում եք։ Հանկարծ չլինի, գաք ասեք պիեսը չկա, հա։ Պիեսը պետք է լինի, հասկացա՞ք։ Ես այդ պիեսը պետք է տալեմ, տամ ընկերոջս։ Ձեզ 10 րոպե ժամանակ։ Ոտքի։ Նստեք։ Ես ի՞նչ պատմություն էր։ Բլի։ Ինձ թվում է, որ պիեսը չէր կարա կորեր։ Այդ ինչ որ մեկը վերցրել է։ Հա, բայց ո՞րը պետք էր այդ պիեսը։ Ես ճոգեցի։ Ինչ ճոգեցիր, Վարոս։ Ես ինձ Ջանշան եղբայրներին դեր չէի տվել, չէ։ Է, հա։ Դու դեր չես տվել, բայց ես ասել եմ, իրանք մասնակցելու են միջոցառմանը։ Դրանք են վերցրել պիեսը։ Է։ Բարոս, քի պիտի տենց բան անեն։ Չուզողություն են արել տղեկը։ Այ չէ, հավատալս չի գալի, չի կարա տենց բան լինի։ Դրանք ինչ եղան, էլ մեկը դիջեք ճաշարան, ասեք դու թափով գանստե։ Գնացեք։ Արագ։ Ես կետամ։ Արագ ասա բիրը։ Մեկն ու մեկը հիմա գնում եք վաշտ։ Մինասին եք հարցնում։ Ինձ թվում է, որ օրապահներին ուղարկել է կազարմեն հավաքելու, եկել են ինչ կա, չկա, բանից բեխաբար հավաքի տարել են։ Ու կարծում եմ, որ դա ամենահավանական տարբերակն է։ Դավայ, արա, քելի։ Դապի կապի հելետոք։ Հելետոք չարատոն։ Ամեն ինչ սպասես ու տենք բրզնենք նոր արա։ Է, արա պապի քելետոն կար ասենք որ մենք չեք եղել հագիստ մնանք էլի հելի։ Ջամշեյան, բայց հաստատ դու չես վերցրել։ Արա չէ քո յուրդը չբլի այ քո շարատոն են, ապեր վերցում եմ ինչ անեմ, շատ-շատ կպչանի համար վեկալացել եմ էլի, ինչ եմ անում արա ես։ Ամեն։ Բայց այն մեր կպչաների վրա արա ինչ որ բանման կար գրած արա։ Չէ, չէ, ապեր հնարավոր չի պապի։ Այ հիմա թղթերից մնացել է մոտը։ Մնացել է, բա։ Էդի հանի նայ արա մի։ Ապեր չէ, հաստատ էդի չի, պապի ջան, լուրջ եմ ասում։ Ջամշեյան ջան, մի հատ նայ, եթե դա չի ավելի լավ, կգնանք ասենք որ դուք չեք վերցրել։ Արա վայ դե յուրդը չբլի, արա իսկական ենք ինձի վաղցերի կարա։ Կարող է այդպես նա արա։ Ջամշեյան մի հատ հանի տեսնենք էլի։ Արա դե հանի էլի արա, ինչ ես ուզում արա, վայ արա արդեն իմ սիրտներ կասկածան քիչ արա։ Արա Yedi git kan heşte ara. Ara hani asume mere. Ara tok yes anem ha. Tatik mi ara itiz ben mi ara eli tatik can mi ara çara tonu. Ara de la veli ara. Ha ure. Ure men es papik nu jump shon elats gatsats antar mnatsakan el gatsa ur eto asqancho. Ara antar khen gnatsel drank. Դու ես շատ է գիտեմ այս ամոջան, ասեցին որ կարտոլ վերցած խետ ուրաց գացած գեջ։ Արա հələ դրանց տայի կարտոշկային տարի որ խորովեն ու պեն։ Արա դրանց ո՞վ է թողել որ գնան անտան։
Հարոս, մտքովս մեջ շատ ված բան անցնում։ Մտածում ես, որ դրանք են, չէ՞։ Մտածում ես, որ դրանք են վեկալ։ Ասում եմ, կարո՞ղ է դրանք չեն իմացել, որ էտի պիեսա ու տարել են, վառել են, որ կրական են։ Ոխ, արա, հաստատ է տարա, հաստատ։ Մելո ջան, ապես մրցույթում հաստատ հաղթելու եք ապես։ Յա, էլ ի՞նչ եք երեցոտ պես ոգևորվել եք, կարող է ռագույց է։ Մել ջան, ապեր, մի հատ թույն սցենար կա հիմա մեր մոտ։ Ի՞նչ սցենար, արա։ Ապեր դե հումորային սցենար է, էլի Մելո ջան, կարգին սցենար է։ Ուր դիցո, էլի սև գործեք երե, հա։ Բոլորը դասեք նե։ Գելեք, գելեք դասի, եթե կպատմի։ Չմտածեք վախեցել է, պրոստ ասի արա տղերքը կարող որ պիեսը վարացրենք, ինչ պետք չտա, հանայ։ Այլ արա, պիստ ասում էր է։ Հաջ, Անշոյան, Հաջա, սրանք էլ են շատ կարևոր թղթեր, որտեղից ես վերցրել։ Արա, սրա ինչնա կարևոր, չարը տանեմ, արա դրա ինչնա կարևոր, ուրբան քեզի նստիլ է, ամեր էդի կապճորկից են վերցրել, էդի հավայի թղթերա, կպչանի համար է, բերե, ինչնա, կծի տոյթա։ Չէ, չէ, սի թող մնա մոտս։ Գեք, հիմա եկեք գնանք շատ ուշացանք, արդեն բոլորը մեզ են մանգել։ Ապեր, ես մի ժամա այդ եմ ասում, բավիկ, հավաքվի, գնացում եմ, շուտա։ Հելե, գնացում եմ, հելա։ Հելա, գնացում եմ, հելա։ Հա, Վինաստասի սպիեսը չի տեսել, որա պանեն է կուրսի չէ։ Ահող է կուրսի։ Լավ, Վարուս, ուրմը սենց ենք անում, ես հիմա գնում եմ անտար, աչկիս մնացը չի կարող անալու դրանց գտնի, սենց երկար չենք կարա սպասեն։ Ինչ ասեմ, գնամ, լմիրոպ, եթե Վարդանյանը գա, ինչ ասեմ։ Ինչ պտի ասես, ասեմ ման ենք գալիս։ Արա փիրում, ասա այդ պիեսը հետդ վերցնի իր, էլի արա, տնաշեն։ Հո, բայց ախր ես ինչ իմանի, որ հետոն վերցեն կուտեն։ Ես ինչ իմանայի, ես ինչ իմանայի, ոչ մեկը ոչի բանից տեղյակ չէ, մենակ ես եմ մեղար, որ հետ կորելա։ Ոտքի։ Նստեք։ Նստեք։ Հա։ Եսը պարունավա։ Մենակ չասես, որ չեք կտել։ Դե, պարունավա գենթասպա։ Եսը տուր։ Ախր պա… Եսը տուր։ Թույլ կիտակ պարոն ավակ ենթասպա։ Ասա, նստի։ Ես եմ մեղավար ու եթե պտի պատժեք, ընձի պատժեք։ Եթե պատժելու եք, չէ, ճակատըդ պատժելու եմ։ Նստեք։ Արխիեք նստե, հելեք եք պիեսը մանեք եք։ Բայց Վարո ջան, ուր մանգանք։ Ուր ուզում եք մանեք եք, հելակ։ Գնա։ Տղեք, բարեկեթանք վաշտ նայենք, մարդ ես, կարող է այնտեղ մի տեղ ընկե, մացը այդ մալ չենք տեսե։ Եկեք։ Տղակ, վաշտում չէ, նորը սին։ Ավե ջան, բմենք, մկա դու արի թանկել էդի ֆրանկացիք։ Հա, ինչ եք նայում, տղեք։ Էդ ինչ թուղթ է, Հակոբյան։ Ես, հեջ, իմ թղթերն է։ Հաստատ քո թղթերն է։ Հաստատ, Փիրում ջան, հաստատ իմ թղթերն է։ Դա ցույց տու։ Չեմ կարա է, ուղղակի անձնական է,
չեմ կարա ցույց տամ։ Չէ գալիս։ Հետա քրքիրը։ Ածարը գիտես ինչ եմ անելու արա։ Աբեր ինչ ես անելու։ Աբեր ին օրն եմ կցելու արա։ Տելեֆոն օրը։ Աբեր ինքը չի առաջի օրը արա։ Խեք լավ, մի ոպե։ Բայց սա իրոք շատ ված բան է։ Պաստորեն մենք վաշտում անվստահելի զինվոր ունենք։ Արա բան օրը Սիմոնը քո յուրը չոբալի։ Տղեկովա։ Արա Հակոբյան, արա Հակոբյան։ Արա ես դրա Բրեք լուրջ եք ասում։ Աբեր բա, աբեր բա։ Տղեկ։ Սամոն ու վարուսն դուար են տղեկ։ Ոյ ձեր յուրը չոբալի արա ես մտակ վախեցան կարա ախուս արսապտելա ջաներս արա։ Ջամշո Սամոն ու վարուս դուար են։ Նացին 4-րդ վաշ տղեկի հետ խոսելու։ Գացին կավե ջան։ Երա յարի ես ինչ մեկա փոթորի կարի գերացի կարա։ Երա բռնելում։ Ուրդից է սցենարը ձեզիցը։ Մելոջան առաջի վաշտից ենք ծրել, ապե։ Մելոջան ուրեմն մտանք առաջի վաշտի միջանց, տեսանք դրած, ապե, վեկալանք ու եկանք, գյոզերով էլի։ Արախո, դու կրակազի չեք ծո։ Բան նոր կենեք մի ադեմ չեք կարծնե արա։ Ինչի Մելոջան ախպեր, չուզեցենք պահը բաց թողենք։ Յա։ Որ ես էի պահը բաց չթողնամ։ Լավ Մելոջան, ջոկած ապեր։ Մենք էլ գիտենք լավ բան են կարի ապե։ Մի լավ բան կենեք, տանիք է սցենարը կուտակ առաջի վաշտին կուկակ։ Դավայ արա։ Մելո ջան, ապե բա որ հարցնեմ որտեղից, ի՞նչ ա։ Բռնվեց։ Հանի լարը կտապը։ Եա, բայց Վարոշ ջան, այս սրանք իմ թղթերն են։ Հակոբյան, հանի։ Սամ ջան, նույնտեղ ոչ մի հետաքրքիր բան չկա։ Ասեցի հանի։ Հակոբյան։ Գրում եմ էլի Սամ ջան։ Գրում եմ էլին որն է։ Դե գրում եմ որ ծրագիրը սիրունանա, գնամ շտաբում ինձ ծրագիր վերցնեն։ Այ քո արա։ Մուսալյան Վարդանյանը կանչում է։ Հələ վիմա գնամ ինչ ասեմ։ Հələ դե լավ էլի դու վեկալացնեիր էլի։ Ահա դե ինչ անեմ Վարդան ջան։ Ինչ պետք է անես, հիմա որ վեկալացնեիր սենց չեր լինի։ Տղեկ, համբարձումը ուր է։